Հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերությունից է։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, արդեն որոշում ունեք առաջիկա կիրակին որտեղ եք մասնակցելու պատարագի, հնարավոր է դա Էջմիածինը լինի, ու նաև մամուլում լուրեր են շրջանառվում, որ պատրաստվում եք կաթողիկոսի տեղապահ նշանակել արքեպիսկոպոս Կճոյանին, այդ մասին ինչ կասեք։ Առաջիկի կիրակի օրվա հետ կապված մի քիչ հարցեր կան, որովհետև ես այց ունեմ եւ հիմա, այսինքն, պետք է մեկնեմ, միջազգային միջոցառում կա, որին պետք է մասնակցեմ, եւ հիմա պետք է փորձենք տեսնել ինչպես անել, որպեսզի այնտեղ էլ չուշանամ։ Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստն է եւ պետք է մեկնեմ ժամերի հետ կապված, որը շատ շուտ էր պլանավորված, հակառակ դեպքում այլ կերպ կպլանավորենք, դրա մասին կհայտարարեմ։ Ինչ վերաբերում է տեղապահի հարցին, ես պատասխանատու կերպով ասում եմ, որ դա իմ որոշումը չի կարող լինել, չի կարող լինել, դա եպիսկոպոսաց դասի որոշումը պետք է լինի։ Ինչպես եւ կարգով ես ինչքան գիտեմ, էդ էլ անկեղծ ասեմ, չգիտեմ, նախատեսված է տեղապահ եպիսկոպոսաց դասն է ընտրում, թե ազգային եկեղեցական ժողովն է ընտրում եւ այլն եւ այլն։ Ինձ կարծիք կհարցնեն, ես կարտահայտեմ այդ կարծիքը, չեն հարցնի, ես էլի եմ ուզում ասեմ։ Նրանք, ովքեր այլ դիտանկյունից են նայում, ուղղակի սխալ են հասկանում իրավիճակը։ Իմ օրակարգը բացառապես հոգևոր է եւ բովանդակային է։ Եւ անձերի հետ առնչվում է այնքանով, ինչքանով որ առնչվում է հոգևոր բովանդակության հետ։ Ես էլի եմ ասում, այս օրակարգում ես չեմ հետապնդում ինտրիգներ։ Եթե ինտրիգներ հետապնդելու լինեի, շատ վաղուցվանից շատ ձևեր կային եւ տարբերակներ կային, ես կգնայի այդ տարբերակով։ Ոչ, ձեր հարցի ուղիղ պատասխանն է ոչ։ Հերքում եմ։ Ես հերքում եմ ընդհանրապես, որ ես ունեմ, մտածում եմ տեղապահի որևէ թեկնածուի մասին։ Ես հերքում եմ, որ ես նման հարց երբևէ որևէ մեկի հետ քննարկել եմ։ Ճիշտ է, որ ասում եք, եթե կարծիք հարցնեն, ասեմ, տեղապահի մասին չէր խոսքը։ Տեղապահի մասին է, եթե կարծիք հարցնեն, չեմ փախնի, ասեմ, դուք չէ։ Նրանք, ովքեր դուք ունեք ընտրության լիազորություն, ովքեր ընտրության լիազորություն ունեն, ինձ կհարցնեն կարծիք, կասեմ, չեն հարցնի, չեմ ասի։ Ես հարցին պատասխանեցի։ Ես, եթե հիմա ես կարծիք արտահայտեմ որևէ թեկնածուի վերաբերյալ, պոտենցիալ, բոլոր, ինչքան գիտեմ, ցանկացած եպիսկոպոս կարող է լինել, կնշանակի խախտեմ այն սկզբունքը, որ ես չեմ խառնվում այդ գործերին։ Այդ դուք եթե եպիսկոպոսաց ժողովի մասնակից լինեիք եւ եպիսկոպոսաց ժողովի կողմից ինձ հարցնեիք, ես այդ հարցին կպատասխանեի։ Երբ որ այդ լիազորություն ունենաք, խոստանում եմ կպատասխանեմ։ Հաջորդը Նարեկ Կիրակոսյան, Ֆակտ։